Հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար եւ շնորհակալ եմ այսօրվա հանդիպման հրավերն ընդունելու համար։ Ես ուզում եմ զուտ կազմակերպչական առումով տեղեկացնել, որ մեր եւս մի քանի կուսակցություններ, որոնց հետ նախապես կար պայմանավորվածություն, պարզապես եւ պարոն Սարգսյանը, Հանրապետություն կուսակցության եւ Էդմոն Մարուկյանը հարաբերությունում չէին, բայց մենք որոշեցինք, քանի որ պայմանավորվել ենք, որ 15 օրվա ժամկետում անպայման պետք է առաջին հանդիպումը կազմակերպենք հանդիպումը, մանավանդ ես կարծում եմ, որ այսօր մենք պետք է մեր հետագա անելիքների շուրջ պայմանավորվածություն ձեռք բերենք, որովհետև ինչպես եւ պայմանավորվել ենք, առաջին հանդիպումը լինելու է զուտ կազմակերպչական բնույթի, որպեսզի մենք լսենք տեսակետներ, թե ինչպես ենք աշխատելու։ Մենք պիտի փորձանենք մշտական գործող ֆորմատ ձևավորել իմ մասնակցությամբ եւ արտախորհրդանական ուժերի ներկայացվածությամբ։ Մենք սա դիտարկում ենք որպես, այսպես ասած, մեր հանրային կյանքի, քաղաքական կյանքի, տնտեսական կյանքի օրակարգային հարցերի քննարկման հարթակ եւ, եթե կարելի է այսպես ասել, մտագրոհի տեղ, որտեղ մենք կարող ենք բոլոր հնարավոր հարցերը քննարկել։